Մեդիա ոլորտի հանդեպ սերն ու հետաքրքրությունն է տարբեր տարիքի ու նախասիրությունների այս երիտասարդներին հավաքել մեկ գաղափարի շուրջ։ Դառնալ ոլորտի լավագույններից ու ձեռք բերել մրցակցելու խիզախություն։ Պան Արմենյան մեդիա դպրոցը հոբելյանական 20-րդ խմբին գիտելիքներով զինված ճանապարհեց մեդիա աշխարհ։ Մեծ հնարավորություն է տալի մեդիա դպրոցը բոլոր ուսանողների համար, թե աշխատանքի համար եւ թե մեծ փորձ ունենալու համար եւ այդ փորձը օգտագործելու։ Հիմնականում դասախոսները այնպիսի միջավայր, այնպիսի տրամադրություն են ստեղծում ուսանողների մեջ, դասալսարաններում, որ տրամադրվում ես բոլոր դասերին։ Ուսանողները ոգևորված են շնորհիվ բարձր առաջադիմության, նրանցից որոշներն աշխատանքի են անցել։ Նկարահանվում են բարձր վարկանշային նախագծերում։ Հաղորդավարություն, մարքեթինգ, դերասանական արվեստ եւ այլ ժամանակակից մասնագիտություններ ընդամենը 6-ամսյա ուսումնական ծրագրով ոլորտի լավագույններից սովորելու հնարավորություն է տալիս մեդիա դպրոցը։ Գրանցվելով մեկ դասընթացի ուսանողները հնարավորություն ունեցան մասնակցելու բոլոր դասընթացներին։ Շատերն իրենց բացահայտեցին այլ ոլորտներում եւս։ Կրթության որակի ու մեծ հնարավորությունների մասին էլ ուսանողներն իրենք են փաստում։ Իմ հիմնական բաժինը եղել է սցենարական կինոռեժիսուրա բաժինը, բայց բոլոր դասընթացներին հաճախել եմ ու դա ինձ հետագայում շատ օգնեց, որովհետև ես դրա շնորհիվ տեղավորվեցի աշխատանքի հենց այստեղ TV-ում, արդեն նկարահանվում եմ։ Մեդիա դպրոցի դերը շատ մեծ է, ամեն հարցում մեր կողքին են լինում դասախոսները, տնօրինությունը։ Դասավանդողները եւս ոգևորված են, հպարտությամբ են խոսում ուսանողների ու նրանց հաջողությունների մասին։ Վստահ են, հիմքն ամուր է։ Մասնագիտական հմտություններից բացի ձևավորվել են որպես անհատներ, սովորել աշխատել թիմով։ Նրանք շատ լավ օգտագործում են մեր ժամերը, ազատագրվում են շատ-շատ կոմպլեքսներից, հասկանում են ինչ է նշանակում թիմային աշխատանք, հասկանում են ինչ է նշանակում չուշանալ, միահամուռ կերպարի շուրջ, ասենք քննարկում ենք պիեսները, որ իմ ամենասիրելի աշխատանքն է, եւ իրենք շատ ակտիվանում են։ Ես որպես խոսքի մշակույթի դասախոս մաղթում եմ ուսանողներին, որ ամենուր գիտակցեն խոսքի ուժը եւ արժանապատվորեն կրեն այն։ Հաջողությունների շատ շատերն են հասել, ունենք արդեն կոլեգաներ եւ Armenia TV-ում, եւ ATV-ում։ Այս նոր մեր ավարտած խմբից արդեն շատերը ներառվել են ինչ-որ տեսակի պրոյեկտներում, հուսով եմ, որ ամեն ինչ կստացվի։ Նրանք, ովքեր ունեն երազանք, թող միանան մեզ, նաև մենք Արցախից շատ ուսանողներ ենք ունեցել, կուզեմ իրենք էլ գան։ Երազանքներն իրականանալու սովորություն ունեն, եթե ճիշտ ուղի ես ընտրում։ Մեդիա դպրոցը սիրով ու հյուրընկալությամբ սպասում է նոր սերունդներին։ Սիլվի Մուրադյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։